որպես յերկինս եւ յերկրի։ Ըստ հաց մեր հանապազօր տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մենք թողումք մերոց պարտապանաց, եւ մի տանիր զմեզ ի փորձութիւն, այլ փրկեա զմեզ ի չարէ, զի քո է արքայութիւն եւ զօրութիւն եւ փառք յաւիտեանս։ Որը տեւեց ընդամենը 4 օր եւ բոլորիս յիշողութեան մէջ մնաց որպէս քառօրեայ պատերազմ։ Այն աւարտուեց ապրիլի 5-ին ժամը 12-ին, երբ թշնամին նախօրէին պարտադրուած էր հրադադար խնդրել։ Ապրիլի 4-ին Հայաստանի Հանրապետության նախագահի նստավայր հրաւիրուած ԵԱՀԿ անդամ երկրների դեսպանների ներկայությամբ ես արդեն յայտարարել էի, որ եթէ ռազմական գործողութիւնները շարունակուեն եւ ստանան լայնածաւալ բնոյթ, Հայաստանի Հանրապետությունը ճանաչելու է Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Հարգելի հանրապետականներ, ողջունելով բոլորիդ, մեր կուսակցության հերթական 18-րդ համագումարում առաջարկում եմ, մինչ մենք կանցնենք այսօրվա մեր աշխատանքին, յիշենք եւ յարգանքի տուրք մատուցենք քառօրյա պատերազմում հայրենիքի պաշտպանության համար իրենց կեանքը զոհաբերած մեր նահատակ հերոսների լուսաւոր յիշատակին։ Նրանք աներեւակայելի խիզախության եւ անձնազոհության բազում օրինակներ են ցոյց տուել։ Երախտագիտություն յայտնենք այն բոլոր զինուորականներին, բարձրագոյն հրամանատարական կազմից մինչեւ շարքային զինուոր, ովքեր այդ պատերազմում ագրեսոր թշնամու պլանները ձախողեցին եւ մի քանի օրում պարտադրեցին հրադադար։ Մեկ րոպե լռությամբ հարգենք ինչպես քառօրյա պատերազմում, այնպես էլ բոլոր ժամանակներում մեր հայրենիքի պաշտպանության համար իրենց կեանքը զոհած քաջորդիների անմահ յիշատակը։ Փառք եւ պատիւ նրանց։ Շնորհակալ եմ։ 2016 թվականի ապրիլյան պատերազմի արդյունքները մեր բանակի ուժի, դիվանագիտական արդյունավետ աշխատանքի, համազգային կամքի եւ միասնականության վկայությունն են։ Եւ այսօր, երբ լրանում է քառօրյա պատերազմի տասնամյակը, մենք պարտաւոր ենք հիմնավորապես գնահատել այդ օրերի իրադարձությունները, դրանց ազդեցությունը բանակցային գործընթացի վրա եւ մեր երկրի ներքաղաքական կեանքում։ Ակնհայտ է, որ լայնամասշտաբ ռազմական գործողություններ սկսած հակառակորդի նպատակները ձախողվեցին, որովհետեւ նա չկարողացավ ոչ միայն կոտրել մեր պաշտպանական առաջնագիծը, այլեւ մեր միասնականությունը, հավատը եւ արժանապատվությունը։ Այդ օրերին համախմբուած աշխարհասփիւռ հայ ժողովուրդը ցոյց տուեց, որ իր ընտրությունն արժանապատիվ խաղաղությունն է, իսկ ինքնապաշտպանությունը՝ իր բնօրրանում անվտանգ ապրելու երաշխիքը եւ անօտարելի իրաւունքը։ Այդ օրերին թէ հայկական բանակը, թէ հայկական դիվանագիտությունը միասին ծառայում էին երկու հայկական պետությունների եւ հայ ժողովրդի շահերին։ Բայց դրսից ֆինանսավորվող տարբեր կազմակերպություններ կարճ ժամանակ անց սկսեցին նպատակաուղղված հերհյուրանքներ տարածել, իբր հայկական կողմը ունեցել է մեծաթիվ զոհեր, զինուորները ունեցել են զինամթերքի եւ սննդի պակաս, զինտեխնիկան ապահովված չի եղել դիզվառելիքով եւ տարատեսակ վարկաբեկիչ անհիմն բամբասանքներ ու մեղադրանքներ հայկական բանակի վերաբերյալ։ 2018 թվականի իշխանազավթումից հետո բանակի միտումնավոր վարկաբեկման ու թուլացման ծրագրի շրջանակներում Հայաստանի կառավարիչները շարունակեցին տարաբնույթ եւ զազրելի շահարկումներ, բամբասանքներ ու հերյուրանքներ տարածել ապրիլյան քառօրյա պատերազմի մասին, հետո Ազգային ժողովում ստեղծեցին քննիչ հանձնաժողով եւ ստիպված եղան համակերպվել այն իրողության հետ, որ այդ ամենը սուտ էր, կեղծիք, թույն ու զազրախոսություն։ Իրական էին մեր տղաների սխրանքները, մեր հաղթանակը եւ մեր միասնությունը։ Այդ օրերին ժողովուրդը մեկ ամբողջություն էր, պետությունն իր բանակով, հայրենիքի պողպատե վահան։ Պայքարի օրեր էին, արժանապատվության օրեր, միասնության, հերոսությունների ու ճակատագրական օրեր։ Դրա մասին ես հանգամանորեն խոսել եմ եւ քննիչ հանձնաժողովում, եւ իմ առաջին մամուլի ասուլիսի ժամանակ։ Ի դեպ, այսօր ցանկանում եմ կրկին անդրադառնալ պարբերական քարոզչական դաշտ նետվող այն թեզին, թե ինչու նախկինում Արցախի անկախությունը չճանաչեցիք։ Անշուշտ հիշում եք, 2008 թվականին, օգտվելով ներհայաստանյան քաղաքական խժդժություններից, Ադրբեջանը ձեռնարկեց դիվանագիտական հարձակում եւ ՄԱԿ-ի Գլխավոր ասամբլեայում հասկացրեց մադրիդյան սկզբունքներին հակասող բանաձև։ Այդ բանաձևին դեմ քվեարկեցին ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ բոլոր երկրները։ Այն չստացավ նաև Եվրոպական Միության անդամ երկրների աջակցությունը։ Եվ այդ ժամանակ մենք Մինսկի խմբի համանախագահ երկրներին փոխանցեցինք, որ Հայաստանը երկու դեպքում կճանաչի Արցախի Հանրապետության անկախությունը։ Առաջին, եթե լինի երկարատև լայնածավալ պատերազմ, եւ երկրորդ, եթե Մինսկի խմբի համանախագահները չսաստեն ադրբեջանական դիվանագիտական ոտնձգությունները Արցախի հարցի լուծումը տեղափոխելու այլ, այդ թվում ՄԱԿ-ի Գլխավոր ասամբլեայի հարթակ։ Երբ Հայաստանի կառավարիչներն են շահարկում այս հարցը, ապա արձագանքս շատ պարզ է։ Արցախի ճանաչումը այս երկու առիթներից դուրս ինքնին կբերեր միջազգային հանրությունից Հայաստանի մեկուսացմանը եւ լայնածավալ պատերազմի։ Նախկինների օրոք լայնածավալ պատերազմ չի եղել։ Չի եղել մեր մարտունակ բանակի եւ մեր դիվանագիտական արդյունավետ աշխատանքի շնորհիվ, հետեւաբար բանակցային գործընթացը հարվածի տակ չի դրվել։ Սրանց օրոք 2020-ի պատերազմը ցավոք արդեն լայնածավալ մասշտաբ էր ընդունել, աղետալի հետևանքներ ուներ եւ չկանգնեցվեց մի վախկոտ պոպուլիստի պատճառով ու ձգվեց 44 օր, ինչ է թե իրեն դավաճան չասեն։ Հարց եմ տալիս, եթե այս բոլոր գործոնները կային, լայնածավալ եւ երկարատև պատերազմ, որն ի հակառակ միջնորդական ջանքերի կանգ չէր առնում, ապա ինչու՞ չճանաչեցիք Արցախը, էլ ի՞նչ կարող էր լինել այդքանից հետո։ Իսկ երբ նման պնդումներ հնչում են դրսից, թե անգամ դուք չճանաչեցիք, մեզնից ի՞նչ եք ուզում։ Ես հասկանում եմ, թե ինչու, ինչ քաղաքական նպատակահարմարությունից կամ պահի շահերից ելնելով են դա անում։ Բայց փառք Աստծո, բանակցային գործընթացի մասնակիցները դեռ կան, եւ միթե նրանք չգիտեն, որ հենց ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների հետ էինք պայմանավորվել, չշտապել, չհրահրել պատերազմ եւ չձախողել Մինսկի խմբի աշխատանքները։ Մեկ բան ակնհայտ է, որ եթե 2016 թվականի հաղթանակից հետո մեր ժողովրդի մեջ վերստին ամրապնդվել էին ազգային բարձր արժանապատվության, միասնականության, հայոց բանակի նկատմամբ հավատի զգացումները, ինչպես նաև բանակցային սեղանի շուրջ հայկական կողմի դիրքերը, ապա ցավոք 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո ապազգային կապիտուլյատ կառավարիչների գործունեության հետևանքում Հայաստանում ձևավորվեց ներքաղաքական ծանր ճգնաժամ, հուսահատություն, անվստահություն սեփական ուժերի նկատմամբ եւ հասարակության բևեռացում, իսկ բանակցային սեղանի շուրջ փոխզիջումները փոխարինվեցին միակողմանի զիջումներով։ Աշխարհում չգրված օրենք կա. կապիտուլյացիայի ենթարկված երկրի ղեկավարը պետք է հեռանա։ Հակառակ դեպքում երկիրը կրում է անդառնալի եւ անհամաչափ կորուստներ։ Ավաղ, Հայաստանի կառավարիչը պետությունը պաշտպանելու փոխարեն նախընտրեց պահել իր աթոռը, եւ մենք, ցավոք, կորցրեցինք մեր հայրենիքի մի մասը, իսկ մյուս մասին՝ Հայաստանի Հանրապետությանը, շարունակում է վտանգ սպառնալ։ Հարգելի կուսակից ընկերներ, այսօր մեր համագումարում արծարծվելիք կարևոր հարցերից մեկը Հանրապետական կուսակցության դիրքորոշումն է առաջիկա խորհրդարանական ընտրություններին չմասնակցելու վերաբերյալ։ Ինչպես գիտեք, 3 օր առաջ կուսակցության գործադիր մարմինը որոշում կայացրեց զերծ մնալ համապետական այս ընտրություններին մասնակցությունից։ Ես գիտեմ, որ այդ որոշումը մի մասի սրտովը չի։ Ես գիտեմ, որ մենք ճիշտ աշխատանքի դեպքում կհաղթահարեինք կուսակցության համար անհրաժեշտ 4%-ի շեմը։ Բայց ես գիտեմ նաև մեկ այլ ճշմարտություն, որը վերահաստատում եմ այս ամբիոնից։ Մեզ իշխանափոխություն է պետք։ Մեզ չի հետաքրքրում մի քանի մանդատ ունենալու հեռանկարը։ Մնացած տարիները ի լրումն վկայում են այս որոշման ճշմարտացիությունը։ Եւ վստահեցնում եմ ձեզ եւ մեր ժողովրդին, որ անգամ չմասնակցելով, ավելի ճիշտ, ուղղակիորեն չմասնակցելով այս ընտրություններին, Հանրապետականը քաղաքական զարգացումների կիզակետում շարունակելու է մնալ պայքարի առաջամարտիկներից մեկը։ Ինչպես կասեր մեր լուսահոգի ընկեր Գալուստ Սահակյանը, չմասնակցելը չպայքարել չէ։ Բայց մինչ մեր կողմից ընդդիմադիր մյուս ուժերին առաջարկվող մի քանի նախաձեռնությունների մասին խոսելը, ուզում եմ հայտարարել, որ մենք չենք մասնակցում այս ընտրություններին, որպեսզի ա. էլ ավելի չպառակտենք ընդդիմադիր դաշտը, բ. հնարավորություն տանք սեփական խոստումները կյանքի կոչելու բոլոր այն ուժերին, որոնց թվում է, թե իբր իրենց նշած, իրենց կողմից մեզ իրենց կարծիքով պիտակավորող նախկինները խանգարում են իշխանափոխություն անել, գ. քաղաքական դաշտում սեփական եսը, նեղ կուսակցական շահերը, սեփական քաղաքական հաշվարկները հանուն ընդհանուր հաջողության ստորադասելու օրինակ ծառայենք, դ. Եվ վերջապես այդ որոշումը մեծապես պայմանավորված է նաև այն հանգամանքով, որ մանրակրկիտ արված սոցիոլոգիական հետազոտությունները ցույց են տալիս, որ հանրապետականները եւ մեր համակիրները գրեթե առանց բացառությունների պատրաստվում են մասնակցել ընտրություններին եւ քվեարկել միայն ու միայն ընդդիմադիր քաղաքական ուժերի օգտին։ Այսինքն, մեր ընտրողների ձայները չեն կորչելու, այլ միանալու են ընդդիմադիր ուժերին ընտրողների ձայներին, նպաստելով այս իշխանությունների վերարտադրման կասեցմանը։ Կյանքով և պայքարով կոփված մեր էգոն, հարգելի կուսակիցներ, երբեք չի վերածվել և չի վերածվելու էգոիզմի։ Դա անթույլատրելի է։ Այս որոշումը մեզ հեշտ չի տրվել, բայց կասկած չունեմ, որ դրա համար մենք երբեք չենք ամաչելու։ Ճիշտ հակառակը, դառնալու ենք Հայաստանի ժամանակակից քաղաքական պատմության մեջ կուսակցությանս հետ, բայց ազգիս համար գաղափարախոսությամբ գործելու լավագույն օրինակ։ Եվ ինչպես արդեն ասացի, չմասնակցելը պայքարից հրաժարվել չէ։ Նպատակ ունենալով նպաստել այս աղետաբեր ռեժիմին հաղթելու ընդդիմադիր ուժերի միասնական ջանքերին, Հանրապետական կուսակցությունը իրական ընդդիմությանը ներկայացնում է հետևյալ առաջարկությունները, որպես մոտակա ժամանակահատվածում համատեղ պայքարի գործնական քայլեր։ Առաջին, ինչպես գիտեք, մայիսի 4-ին և 5-ին Երևանում կայանալու է երկու խոշոր միջոցառում՝ նախ Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովը, իսկ հետո Եվրամիություն-Հայաստան առաջին գագաթնաժողովը։ Վերջին տարիները ցույց են տվել, որ եվրոպական բարձրաստիճան ղեկավարները չեն ուզում տեսնել այն իրականությունը, որ գոյություն ունի Հայաստանում, գերադասելով իրենց սփոփել մեր երկրում ժողովրդավարության մասին քաղցրահունչ, բայց իրականությունից կիլոմետրերով հեռու հեքիաթներով։ Բռնազավթված Արցախ, էթնիկ զտման ենթարկված արցախահայության խնդիրներ, Արցախում հոշոտվող հոգևոր մշակութային ժառանգություն, Բաքվի բանտերում տառապող գերեվարված, պատանդառված հայեր, քաղաքական բանտարկյալներ Երևանում, անօրինական հարձակումներ և ճնշումներ Հայ Առաքելական եկեղեցու վրա, խոսքի ազատության աննախադեպ սահմանափակումներ, իշխանազավթ քաղաքական ուժի կողմից հրահանգավորվող ոստիկանական և դատական համակարգեր իրենց հակաօրինական գործողություններով։ Ահա այն ամենը, ինչ եվրոպացիները գերադասում են չնկատել։ Եվ մենք, որպես փորձառու և պատասխանատու կուսակցություն, առաջարկում ենք մյուս ընդդիմադիր ուժերին, որոնք ըստ ամենայնի զբաղված կլինեն բացառապես իրենց քարոզարշավներով, մեզ վերապահել այդ միջոցառումների օրերին համատեղ, կրկնում եմ, համատեղ ձեռնարկումներ մշակելու և իրականացնելու գործում։ Մի քանի տասնյակ բարձրաստիճան պատվիրակությունների, օրենքի և եվրոպական քաղաքական մշակույթի շրջանակներում պետք է ներկայացնել ամբողջ իրականությունը Հայաստանի ժողովրդավարության մասին։ Այն, ինչ այս ռեժիմը պլանավորել է որպես նախընտրական խնջույք, պետք է և կարող է դառնալ ընտրություններից առաջ մեր երկրի դառը իրականությունը ներկայացնելու առիթ, ճշմարտության պահ։ Եվ Հանրապետականը կարող է այս ամենը համակարգել մյուս ընդդիմադիր ուժերի հետ համագործակցությամբ, եթե իհարկե նրանց կհետաքրքրի նման առաջարկը, և եթե նրանք ժամանակ կգտնեն միանալ և միասին զբաղվել նաև համազգային այս խնդիրներով։ Երկրորդ, շատ է խոսվում այն մասին, որ առաջիկա ընտրություններին ռեժիմին հաղթելու համար հարկավոր է մոտիվացնել մեր քաղաքացիներին, ապահովել մասնակցության բարձր ցուցանիշ։ Մենք հայտարարում ենք, որ Հանրապետական կուսակցության գործունեությունը այս համագումարից սկսած մինչև հունիսի 7-ը ուղղված է լինելու համապետական այդ ընտրություններին մեր հայրենակիցների մասնակցության խթանմանը, «Գնա, որ գնան» կարգախոսի ներքո, տարաբնույթ ակցիաներով, քարոզչությամբ, տեղեկատվական արշավներով, բնակիչների հետ հանդիպումներով։ Մենք Կօգտագործենք ամեն հնարավորություն համոզելու մեր քաղաքացիներին գնալ ընտրատեղամասեր եւ ընտրել այնպիսի ուժերի, որոնք վերջ կտան Հայաստանի այսօրվան նվաստացմանը, վերջ կտան այս դավադիր, աղետաբեր ռեժիմին։ Երրորդ, գաղտնիք չէ, որ այս փուլում իրական ընդդիմադիր ուժերը հայտարարում են, որ բացառում են որևէ համագործակցություն իշխող ռեժիմի հետ։ Բազմիցս մենք համոզվել ենք եւ ավաղ, այստեղ մենք եւս ունենք մեր դառը փորձը վերջին խորհրդարանական ընտրություններից հետո, երբ քաղաքական ուժերը կարող են նման հայտարարություններ անել, սակայն միշտ հայտնվում են անհատներ, որոնք դրժում են այդ որոշումը եւ թուլացնում ընդդիմադիր դաշտը, հակվելով իշխող ռեժիմի ճամբարին։ Ուստի մենք առաջարկում ենք, որ հիմնական ընդդիմադիր ուժերին նմանօրինակ հայտարարություններից բացի, այդ ուժերի նախընտրական ցուցակի առաջին երեք տասնյակում գտնվողները կապիտուլյանտ ռեժիմի հետ չհամագործակցելու, ընդդիմադիր դաշտը չլքելու բարոյական պարտավորություն վերցնեն, ստորագրելով համապատասխան հուշագիր եւ փաստացի համադրելով քաղաքական եւ անձնական դիրքորոշումները։ Եվ վերջապես չորրորդ, հայտնի է, որ մեր կուսակցության աշխատանքների մեջ կարևոր է եղել ոչ միայն այս ռեժիմի դեմ պայքարը, այլև իշխանափոխությունից հետո մեր երկիրը ստեղծված իրավիճակից հանելու ծրագիրը։ Գիտեք, որ շաբաթներ շարունակ այդ ծրագրի վրա աշխատել են մեր կուսակցական ընկերներն ու մասնագետները, եւ մենք կազմել ենք տարբեր ոլորտներում հնարավոր եւ առաջնահերթ քայլերի, մոտեցումների, առաջարկների շտեմարան։